Այս հաստը թայր, բայց թայրից ոչ մեկին չգիտեմ։ Չէ, չի մացա։ Չէ, չգիտեմ։ Չգիտեմ, ով, բայց կարի ես ունի։ Այն որ հաղորդումներ ա վարում։ Չէ, չէ։ Չէ, չենք ճանաչում։ Չգիտեմ։ Ժիրինովսկին ա, այս թե Այտոն։ Որսով ա, որային այ դեպուտատներ ինչ։ Բիզին բան նախագահն ա Հայաստանի։ Գյորգի Մեհրաբիշվիլի։ Նախ դեպուտատը։ Չգիտեք։ Անուն չեմ հիշում, բայց չէ։ Չգիտեմ։ Հա, Վրաստանի նախագահն ա, բայց չգիտեմ։ Չէ, չգիտեմ։ Անասով եք ցնկում, ինչես։ Չէ։ Հաստատ չգիտեմ, չէ։ Չէ, սրանը չգիտեմ։ Չգիտեմ։ Էս Վրաստանի նոր նախագահն ա, բայց անունը չգիտեմ։ Չեմ ճանաչում։ Էս Այս Վրաստանի նախագահն ա, բայց անունը չեմ հիշում։ Մարգելաշվիլի, Վրաստանի նախագահ։ Մարգելաշվիլի։ Մարգելաշվիլի։ Ասեն մեր երկիչը չի։ Չէ։ Էս Աստիկ Աղաբեկյան, չէ։ Չէ։ Սուսաննա Պետրոսյան։ Չեմ հիշում։ Ասիկով Լոտնա ասա։ Երկչույներին չգիտեմ։ Չէ, սրանում չեմ հիշում։ Չէ, չէ, չէ։ Չէ, չեմ հիշում։ Հայ սուպերստար Մանե, Նարե Գևորգյան։ Հայ երկչուհի։ Աստղիկ եսիմ ինչ։ Սաֆարյան։ Աստղիկ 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 Սաֆարյան։ Այսի Աստղիկ Սաֆարյաննա։ Ես էլ ֆուտբոլիստ հաստատ չեմ ճանաչ։ Ոչ Ռոնալդինյո։ Ռոնալդո թե։ Ռոնալդո։ Ռոնալդոն։ Ադես Ռոնալդոնը։ Ռոնալդո։ Այս Ռոնալդոնն է մեր։ Ռոնալդո։ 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 Լուիս դե Լիմա Նազարիո Ռոնալդո։ Ռոնալդո։ Էսան ճանաչում։ Օ՜, էսան չայվ դվայոմից է։ Հա՞։ Մանկական վախտերից իշխում, չէ՞։ Չգիտեմ։ Ոնց էր, ոնա Ալեքսեյ։ Չէ, չի շեց։ Չգիտեմ։ Իս մեր հարևանի հետն է, չէ։ Չէ, չգիտեմ։ Իրակլի։ Երկիչ ա երևի։ Այս էլ չգիտեմ։ Սրան չգիտեմ։ Չգիտեմ։ Չէ։ Շուրյան։ Չեմ իմանում։ Չէ։ Չեմ հիշում։ Ցարաշանայ հայ չի։ Այսի երկիչ ա։ Հա, ռուս երկիչ։ Չէ, շացի։ Չեմ ճանաչում։ Չեմ ճանաչում։ Չեմ ճանաչում։ Այն դե Երկիչ ա։ Ալեքսեյ Չումակով։ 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 Չուվակով։ Չուվակով։ Չումակով։ Չումակովն է ճիշտ։ Դիզայների ցարը բաց մի րոպե։ Այ, այս համոթավոր չգիտեմ։ Ուզում եի հիշել, բայց չեմ հիշում ովա։ Մոնտեն։ Չէ, դեռ չեմ։ Գևորգ Չաուշ։ Սպիդայինը։ Գևորգ Չաուշ։ Հայդուկա, չէ, չգիտեմ։ Անրանիկ Ռոզայանն, հա։ Չգիտեմ, երևի արաբո։ Արաբո։ Գևորգ Չաուշ։ Չաուշ։ Դա։ Արա, արա, չէ, արա։ Արա։ Լավ, ավելավ է թե քեզ ճիշտ չգիտեմ։ Ինչ եմ հիշում։ Չգիտեմ։ Չեմ ճանաչում։ Այսը չի մացավը։ Չգիտեմ։ Չէ։ Ռոզայանը չեմ ճանաչում։ Ասել մեր հայ ֆիդայներից է Գեղազնիկ Միքայելյան։ Գեղազնիկ Միքայելյան, հայ ազգային հերոս։ Գեղազնիկ Միքայելյան։ Գեղազնիկ Միքայելյան։ Ես էլ Գեղազնիկ Միքայելյանն եմ։ Գեղազնիկ Միքայելյան։
Վրացի պետական քաղաքական գործիչ, Վրաստանի գործող նախագահ Գյորգի Մարգելաշվիլի 2012 թվականին նա զբաղեցնում էր Վրաստանի կրթության նախարարի պաշտոնը։ Մարգելաշվիլին որևէ կուսակցության անդամ չէ։ Նա Սահակաշվիլու քաղաքական ուղղվածության շարունակողն է, այսինքն պաշտպանում է Ամերիկայի եւ Արևմտյան Եվրոպայի հետ մերձեցման քաղաքականությունը, հանդես գալով որպես Վրաստանի անկախ մշակութային քաղաքականության եւ վրացերեն լեզվի պահպանման ու զարգացման ջերմջատակով։ Լինելով Վրաստանի ամբողջականության կողմնակից, նա հանդես է եկել Ռուսաստանի հետ հարաբերությունների խաղաղ կարգավորման եւ դիվանագիտական ճանապարհով քննքի լուծման կողմնակից։ Գյորգի Մարգելաշվիլի, 10%. Мы сделали первый шаг в аспекте снижения напряженности. Мы сказали, что Россия, несмотря на те проблемы, которые существовали, не является для Грузии объектом, так сказать, нашей агрессии. Արցախյան ազատամարտի նվիրյալ, առաջին կամավորական ջոկատների կազմակերպիչներից մեկը, մարդ, ում անունը պետք է իմանա ցանկացած հայ, Գեղազնիկ Միքայելյան։ Նա աշտարակի երկրապահ կամավորական ջոկատի հրամանատարն էր, համարձակ էր ու քաջ, աչքի են ընկնում ռազմավարական տեխնիկայի հմտություններով, երևի հենց դա էր պատճառը, որ նրան անվանում էին Չաուշ։ Հայաստանի արևելյան սահմանների պաշտպանության ակտիվ մասնակից եւ կազմակերպիչներից էր, կորնիցոր, երասխ, ոսկեպաշ եւ այլն։ Ցավոք, թշնամու գնդակից նա կարողացավ խուսափել, իսկ հայրենակիցներից ոչ։ Վիտյա Այվազյանի հետ մեկտեղ նա ահաբեկչության զոհ դարձավ 1990 թվականին Երևանում։ Գեղազնիկ Միքայելյան, 21%. 1988 թվականը շրջադարձային եղավ նրա կյանքում։ Ազգային զարթոնքն ամբողջովին կլանեց նրան և մղեց խիզախության ու հերոսության։ Ազգային ազատագրական պայքարը թափ էր առնում։ Սկիզբն է, վերջը ով գիտի։ Գուցե շատ շուտով ձայնը կհնչի նաև Սասնո լեռներից, խորհում էր Սասունցի քաջերի ժառանգը։ Երգիչ, երաժիշտ, հերոստահաղորդավար, գրող, սցենարիստ, մի խոսքով տաղանդավոր երիտասարդ, եւ իհարկե այսքան տաղանդավոր կարող է լինել միայն նա, ում արյան մեջ կան հայկական գեներ։ Ալեքսեյ Չումակով։ Նրա մայրը հայ է, իսկ հայրը բուլղարացի։ Չումակովը բեմում է դեռևս 11 տարեկանից եւ հենց այդ ժամանակվանից էլ գրում է երգեր։ Նա ունի շատ գեղեցիկ բարիտոն, հիանալի արտաքին տվյալներ եւ մեծ դերասանական հմայք։ Չումակովը հատկապես փայլեց իր տաղանդով Ռոսիա Մեկ Ալեքի ժողովրդական արտիստ նախագծում, բայց ինչպես պարզվեց, սա դեռ վերջը չէր։ Նրա մասնակցությունը մեկին մեկ նախագծում իսկական հրաշք էր, որի շնորհիվ նա գրավեց առաջին տեխնո ու դարձավ հաղթող։ Ալեքսեյ Չումակով, 27%. Пусть покажусь сумасшедшим я, я без тебя не навести, мне без тебя солнце вечное, просто на небе искорка, девочка, девушка, женщина, нежная, милая, близкая моя. Եվս մի երգչուհի, ով հայտնի դարձավ հայ սուպերստար նախագծից, դա 2006 թվականին էր, երբ Աստղիկ Սաֆարյանը հայտնվեց հանրահայտ շոուի հայկական տարբերակում և զբաղեցրեց 5-րդ տեղը։ Նախագծի ավարտից հետո Աստղիկն իրեն գտավ փոփ-ռոք ոճում։ Հեղինակային երգերի հիման վրա նա նկարահանել է 4 տեսահոլովակ՝ «Մեղավորես», «Fabulous Boy», «Մի պատուհան», «Սև ակնոց»։ Վերջին երկուսը նկարահանել է Մադրիդում, թողարկել է 2 ձայնասկավառակ, «Ինձ երգն է գտել», «Իմ ձեռագրով»։ Այժմ Աստղիկը գտնվում է Իսպանիայում և շարունակում է համերգային գործունեությունը եվրոպական քաղաքներում։ Աստղիկ Սաֆարյան, 63%. Բրազիլացի ֆուտբոլիստ, կենտրոնական հարձակվող Ռոնալդո հանդես է եկել Բրազիլիայի Սան Քրիստովաո, Կրուզերո, Հոլանդիայի PSV Eindhoven, Իսպանիայի Բարսելոնա, Մադրիդի Ռիալ, իտալական Ինտեր, Միլան թիմերում։ Ազգային հավաքականում անցկացրել է 87 խաղ, խփել 56 գոլ։
94 և 2002 թվականների աշխարհի չեմպիոն, 98 թվականի աշխարհի առաջնության երկրորդ մրցանակակիր, 1997-99 թվականներին հարավային Ամերիկայի կրկնակի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոնների գավաթակիրների գավաթակիր, 97 թվականից ըստ World Soccer ամսագրի Ռոնալդոն լավագույն 100 ֆուտբոլիստների ցանկում 13-րդն էր։ Ներկայումս աշխարհի առաջնությունների գոլային ռեկորդը պատկանում է հենց նրան՝ 15 գոլ։ Ռոնալդո 90%։ I think Ghana will try and harry Brazil out of their stride. They've played a very high line here. They're onside. Ronaldo, is this the record? It sure is. No one now has scored more goals in the history of the FIFA World Cup finals than